Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ թվականի հուլիսի 12-ին աշտարակի բնակիչ 49-ամյա տղամարդուց հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 1:20-ի սահմաններում իրեն անծանոթ անձը Նոր Երզնկա գյուղի տարածքում կանգնեցրել է իր մեքենան, մոտեցել, վիճաբանել իր հետ եւ մեկ անգամ դանակով հարվածել իր կրծքավանդակին։ Կատարված քնչական գործողությունների արդյունքում պարզվել է տուժողի հետ վիճաբանած եւ նրան առերևույթ մարմնական վնասվածքներ պատճառած անձի ինքնությունը, 27-ամյա երիտասարդը ձերբակալվել է։ Հուլիսի 24-ին Սևան քրեակատարողական հիմնարկի ծառայողներն օպերատիվ տեղեկություններ են ստացել այն մասին, որ կենցաղային էլեկտրատեխնիկայի միջոցով մեծ քանակությամբ արգելված իրեր են ներթափանցելու հիմնարկ։ Հանձնուկների ձևակերպման եւ ընդունման սպասասրահում զննության են ենթարկվել քաղաքացիներից մեկի կողմից դատապարտյալներից մեկի անվամբ բերված հանձնուկը։ Արդյունքում հանձնուկից առանձնացվել եւ ապամոնտաժվել է կենցաղային էլեկտրատեխնիկան, որի մեջ նախապես պատրաստված թաքստոցից հայտնաբերվել են կպչուն ժապավենով եւ շինարարական փրփուրով փաթեթավոր տարբեր մոդելների 26 բջջային հեռախոս, հեռախոսի 13 USB լար, 3 ականջակալ, 1 բաժանորդային քարտ եւ 1 հիշողության քարտ։ Հուլիսի 24-ին ժամը 22:50-ի սահմաններում Toyota RAV4 մակնիշի ավտոմեքենան Վանաձոր Գյումրի ավտոճանապարհի Սպիտակ խոշորացված համայնքի վարչական տարածքում դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, փախվել բետոնե պարը սպին եւ մոտ 15 մետր մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել երկաթե արգելապատնեշի մոտ։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել է, 3 հոգի տարբեր աստիճանոյի մարմնական վնասվածքներով տեղափոխվել Սպիտակ բժշկական կենտրոն։ Շամշյանքոմի տեղեկություններով մահացածն ու վիրավորները Լոռու մարզի բնակիչներ են։ Հուլիսի 25-ին ժամը 4:30-ի սահմաններում Երևանի բնակիչ 46-ամյա Արտաշեսն իր վարած Land Rover մակնիշի ավտոմեքենայով Երևան-Մեղրի ավտոճանապարհի 163-րդ կիլոմետր հատվածում դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել երթևեկելի գոտուց ու գլխի վար հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով Արտաշեսը եւ նրա ուղևոր Երևանի բնակիչ 19-ամյա Դավիթը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Բուժկենտրոն։ Հուլիսի 24-ին ժամը 16:03-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձնագե ստացվել, որ Երևանի Նորքի 9-րդ փողոցում ավտոմեքենայից ծուխ է նկատվում։ Հրշեջ փրկարարները պարզել են, որ հրդեհը բռնկվել է Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենայի շարժիչի հատվածում։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 16:22-ին, մարվել 16:35-ին, այրվել է ավտոմեքենան մասամբ։ Հուլիսի 25-ին ժամը 8:45-ի սահմաններում փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Պուշկին Փարպեցի փողոցների խաչմերուկում Պուշկին 42 հասցեի մոտ Ֆենիքս հյուրանոցային համալիրի դիմաց ծառի հսկայական ճյուղը կոտրվել եւ ընկել է ավտոմեքենաների վրա։ Տուժածներ չկան, կայանված ավտոմեքենաները կարելի է ասել վնաս չեն կրել, այլ վնասվել են կոմունիկացիոն լարերը։ Հուլիսի 25-ին ժամը 10:37-ին Սյունիքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հանձնագ է ստացվել, որ կապանի Դավիթ Բեկ թաղամասի թիվ 8 շենքի հետնամասում մոտակա ժայռից տեղի ունեցել քարաթափում։ Փրկարարները պարզել են, որ քարաթափումը 3 խորանարդ մետրի է, ինչի հետևանքով շենքի հետնամասի ճանապարհը դարձել է միակողմանի երթևեկելի։ Նրանք համանազատել են տարածքը, մաքրել ճանապարհի թափված եւ երթևեկությանը խոչընդոտող քարերն իսկ ամբողջովին մաքրելու համար անհրաժեշտ է տեխնիկա։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի անցած 1 օրում ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 84 դեպք։ Մասնավորապես բացահայտվել է տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 23, թմրանյութի հայտնաբերման 14, մարմնական վնասվածք պատճառելու ֆիզիկական ներգործության, հոգեկան ներգործության եւ խարդախության 6 հական, ցենզինամթերքի արգրավման 3, անձնական ունեցվածքի գողության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, անհետաձգելի միջամտության որոշումը չկատարելու 2 հական, խոշտանգման, ավազակության, կողոպուտի, փաստաթուղթ կեղծելու, հարկեր, տուրքեր չվճարելու, շրջանառությունն արգելված խիստ ներգործող բույսեր աճեցնելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, կանխամտածված սնանկության եւ թմրամիջոցի մաքսանենգության 1-ական դեպք հայտնաբերվել է 4 հետախուզվող։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Ներ
Ներքին գործերի նախարարության ենթակառավարությունների տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Մասնավորապես Սյունիքի մարզային փրկարարական վարչության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ Գեղանուշ գյուղի մի բնակիչ ներկայացրել է ակոսափող հրացան և ռազմամթերք։ Ոստիկանության Կումայրիի բաժնի և Շիրակ օդանավակայանի գծային բաժանմունքի ծառայողների իրականացրած միջոցառումների արդյունքում արձանագրվել է ինքնաձիգերի, հրացանների, ատրճանակի ու ռազմամթերքի կամավոր հանձման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթերք կամավոր հանձնելու առումով արդյունավետ էր նաև Ջերմուկի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Մարտունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու ռազմամթերք կամավոր հանձնելու դեպք։ Տավուշի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Հարցվաբերդ գյուղի մի բնակիչ բաժին է բերել ակոսափող հրազեն։ Հորդորում ենք ապօրինի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արմավիր քաղաքի բնակիչ 61-ամյա մի տղամարդ տանը և բակում պահում է ռազմամթերք։ Տեղեկությունը ստուգելուց հետո ոստիկաններն այցելեցին տղամարդուն և անձամբ տեսան ռազմամթերքը։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում 61-ամյա տղամարդու տանն ու բակում կատարվեց զննություն։ Հայտնաբերվեցին հրանոթի ու տանկի արկերի գլխիկներ, կրակոցների իրաններ, ռետանու արկի կրակված պարկուճներ, ուսումնական արկեր, պայթյուն ցիկ նյութ և այլ ռազմամթերք։ Տղամարդը հայտնել է, որ ռազմամթերքն իրենն է և այն ձեռք է բերել Արմավիր քաղաքի Ղռեր կոչվող հատվածում։ Քննիչի որոշմամբ նա տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 20-ին ժամը 16:29-ին Իզմիլյան բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ հրազենային վնասվածքներով բուժօգնության է դիմել Երևանի Արամ Խաչատրյան փողոցի շենքերից մեկի բնակիչ 37-ամյա տղամարդը։ Մեկնած օպերատիվ քնչական խումբը նշված շենքի բակում հայտնաբերել էր բուժօգնության տեղափոխվածի Honda Magnish-ի ավտոմեքենան, դրսից մեքենայի տեսանելի հատվածում երևացել էին պարկուճներ և առնանման հետքեր։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության, Արաբկիրի բաժնի և Գեղարքունիքի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ սպանության փորձը կատարել է Երևանի Կորյունի փողոցում հաշվառված 49-ամյա տղամարդը։ Նա հուլիսի 23-ին Գեղարքունիքի մարզի Գետիկ բնակավայրի հասցեներից մեկում հայտնաբերվել սպանության փորձի և ապոյնի հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Ձերբակալման ժամանակ ոստիկանության ճամբարակի բաժնի ծառայողները նշված հասցեին ննջասենյակում մարճակալի տեսանելի մասում հայտնաբերել են տոս տիպի ակուսափող հրացան և 2 տուփ փամփուշներ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ 49-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիրի քնչական բաժին, որտեղից էլ 49-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Հուլիսի 25-ին ոստիկանության ճամբարակի բաժնի և Սևանի քնչական բաժնի ծառայողները Գետիկ բնակավայրի նշված տանը կատարած խուզարկությամբ հայտնաբերել են մեկ փողանի որսորդական ողորկափող հրացան, փամփշտանոցում 16 մմ տրամաչափի մեկ փամփուշտ, 2 պարկուշ, 4 գրակված գնդակ, 1 փամփուշտ և մոխրացած հետքերով կատուցիչ։ Կատարվում է նախաքննություն։